Armenia was among the countries. Հայաստանն այն երկրների թվում էր, որոնք վերջին 4 տարում ստիպված էին դիմակայել բազմաթիվ ճգնաժամերի։ Նյու Յորքում ու Մակկայում զարգացման բարձր մակարդակի քաղաքական ֆորումի նախարարների հատվածում հայտարարեց Արարատ Միրզոյանը։ Ներկայացրեց, թե գլոբալ ճգնաժամերից բացի ինչ դժվարություններ է ստիպված եղել հաղթահարել Հայաստանը։ While we were trying to cope with the global pandemic just like other nations, a large-scale war. Մինչև մենք փորձում ենք մյուս երկրների նման հաղթահարել համավարակը, դրան զուգահեռ լայնածավալ պատերազմը, ագրեսիան Հայաստանի դեմ Լեռնային Ղարաբաղում շրջափակման եւ էթնիկ զտումների հետևանքով շուրջ 115,000 հայերի ներոսկը Հայաստանի Հանրապետություն կայուն զարգացման նպատակների իրականացման ուղղությամբ մեր գործադրած ջանքերը լուրջ վտանգի տակ դրեցին։ Այնուամենայնիվ, անկախ բոլոր մարտահրավերներից Հայաստանը հավատարիմ մնաց կայուն զարգացման նպատակների խոստմանը եւ իր ժողովրդի համար իրական փոփոխությունների կյանքի կոչմանը։ Միրզոյանը հիշեցնում է գլխավոր քարտուղարի Վերջին զեկույցը բարձրացել է աղքատության մեջ հայտնված մարդկանց թիվը, թուլացել պարենային անվտանգությունը, մեծացել անհավասարությունը եւ ընդլայնվել գենդերային խզումը։ Եվ այս ամենը հետևանքն է բազմաթիվ համընկնող ճգնաժամերի, որոնք խոչընդոտում են գլոբալ առաջընթացը կայուն զարգացումը։ Ուժի կիրառումը, մարդու իրավունքների կոպիտ խախտումները եւ էթնիկ զտումները շարունակում են ձևավորել միջազգային հարաբերությունները։ Այդ ամենը բեկելու եւ սերունդներին ավելի ապահով եւ ավելի լավ աշխարհ թողնելու համար կարեւոր է միջազգային համդրության համերաշխությունը այսօր, Միրզոյանի շեշտադրումն է։ Հայաստանն իր օրինակով ցույց է տալիս, նման փոփոխությունը հնարավոր է, ընդգծում է Միրզոյանը։ Հայաստանը պատրաստ է նպաստել հեռանկարային ապագայի եւ արդյունքներին միտված ապագայի պակտի ընդունմանը։ Ավելի ուշ Միրզոյանը ներկայացրեց Հայաստանի 3-րդ կամավոր ազգային զեկույցը, եւս մեկ անգամ անդրադառնալով COVID-ից մինչև պատերազմի թողած ծանր հետևանքներին։ 2020 թվականի աշնանը Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի լայնածավալ ռազմական ագրեսիան, 10 ամիս տևած շրջափակումը, սովը եւ 2023 թվականին տեղի ունեցած էթնիկ զտումը խլեցին հազարավոր կյանքեր եւ հանգեցրին զանգվածային ավերածությունների ու հումանիտար ճգնաժամի։ Պատմում է 2023-ի հոկտեմբերին Հայաստանի կառավարության որոշմամբ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ շնորվեց Լեռնային Ղարաբաղից ժամանած փախստականներին։ Բյուջեից արդեն ծախսվել է ավելի քան 160 միլիոն դոլար բնակարանների, սննդի եւ այլ առաջնահերթ կարիքների ապահովման նպատակով։ Ի հավելում եմ վերոնշել մարտահրավերներին 2021 թվականին եւ 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունը բախվեց լայնածավալ ռազմական ագրեսիայի եւ ինքնիշխան տարածքների օկուպացիային, որն իր հերթին հանգեցրեց ներքին տեղահանման եւ սահմանակից շրջաններում ապրող մարդկանց իրավունքների կոպիտ խախտումների։ Հայաստանը սակայն չի շրջանցել բնապահպանական աղետը եւս։ Միրզոյանը նշում է, զեկույցը վերջնականացնելիս մայիսին Լոռու եւ Տավուշի մարզերում սաստիկ հեղեղումների հետևանքով էականորեն տուժեցին 9 քաղաքային եւ 28 գյուղական համայնքներ։ Մեծ վնասներ հասցվեց քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Against all odds, Armenia maintained a steady piece of progress and sustainable development. Չնայած այս բոլոր դժվարություններին, Հայաստանը պահպանեց առաջընթացի եւ կայուն զարգացման հաստատուն տեմպը։ Խաղաղության հասնելու համար տարվող ջանքերից մինչև ներքին բարեփոխումների ընթացք Միրզոյանն ընդգծում է, խաղաղությունը տարածաշրջանում մեր երկրի համար վերջին տարիների ամենակարևոր նախաձեռնությունն է։ Հայաստանն անկեղծորեն ներգրավել է Ադրբեջանի հետ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի կնքման գործընթացում, հիմնվելով միմյանց տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման սկզբունքի եւ 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա պետական սահմանի սահմանազատման վրա։ Գործընթացը ներառում է նաեւ տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապահովջապակում հիմնված երկրների ինքնիշխանության ու իրավազորության, ինչպես նաեւ հավասարության ու փոխադարձության սկզբունքների նկատմամբ լիարժեք հարգանքի վրա։ Այդ ամենը իրականություն դառնալու համար կառավարությունը նախաձեռնել է խաղաղության խաչմերուկ ծրագիրը, որը հնարավորություն կտա տարածաշրջանի հարաբերությունների ամբողջ տրամաբանությունը հակամարտությունից փոխակերպել փոխադարձ շահավետ գործակցության։ Armenia also continuously undertakes significant efforts towards Հայաստանը շարունակավոր ջանքեր է գործադրում Թուրքիայի հետ հարաբերությունների ամբողջական կարգավորման, դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ սահմանների բացման ուղղությամբ, ինչը հաջողության հասնելու պարագայում հասկանալիորեն դրական ազդեցություն կունենա տարածաշրջանի վրա։ Խաղաղությունը ոչ միայն տարածաշրջանում, այլև տանը Հայաստանի կառավարությունը վճռական է այդ հարցում։ Միրզոյանի շեշտադրումն է. Advancement of democracy, ժողովրդավարության, մարդու իրավունքների, օրենքի գերակայության, գենդերային հավասարության առաջմղումը եւ ամենախոցելի խմբերին հատուկ ուշադրությունը կլինեն մեր ապագա գործողությունների հենասյունը՝ կայուն զարգացման նպատակների իրագործման եւ 2030 թվականից հետո գործողությունների նախապատրաստման համար։ Thank you very much.
Միրզոյանի ելույթին արձագանքեցին այլ երկրների ներկայացուցիչներ լայն աշխարհագրությամբ՝ Գերմանիայից, Հնդկաստանից, Լիտվայից, Մեքսիկայից, Լիբանանից, Ուզբեկստանից, նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Նյու Յորքյան այս ընթացքում Միրզոյանը այլ երկկողմ հանդիպումներ ևս ունեցել է։ Օմանի էկոնոմիկայի նախարար Սայիդ Մոհամեդ Ալ-Դաքրիի հետ քննարկել են երկու երկրի միջև գործակցության զարգացման տարբերակները։ Խոսակցության առանցքում եղել է նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման կարևորությունը։ Իրինամ Կրչյան, Լուրեր։